Պետոնի ոտերը ցենել պետոն եք։ Արի կան։ Բայց մենակ մի ոտը։ Որ իմ այս մի ոտը միշտ պետի վեդրոյի մեջ մնա, գագո։ Բայց դե կարող է իրեն դուրը գալ վիդրոյով քայլել։ Դա ծխենք համո։ Էդա պետոյին անենք բոցեր անենք։ Վախ մամա ջան, թռան գա։ Պետո հե գագո, բարե հե հե շուտ արա։ Արա Բարդասարյանն է գալ էսի բանի հավից, ջուր։ Արա էսի ինչ է կարել։ Դանդի զինվոր, պարոն գնդապետ, ես ինչ է վիճակը, ես քեզ չէի ասել, որ դու պետք է սվաղես պատերը, ուրիշին է, սա քո փոխարեն բերում, որ սվաղի, եթե ես մի անգամ է նկատեցի, որ դու Վաշտի կամ տարածքի մաքրությանը չես մասնակցում, դու ամբողջ զորամասի տարածքը իմ հսկողությամբ ես մաքրելու,